նոր մեքենաներ են վերքերի բուժման, կոչվում են վակումային սիստեմով վերքերի բուժման մեքենաներ, որոնցից որոշակի քանակ 5-5 մեքենա մենք որոշեցինք հատկացնել Լեռնային Ղարաբաղին, այդ թվում Քաղաքացիական Հիվանդանոցին Հանրապետական և զինվորական հոսպիտալին իր ստորաբաժանումներով։ Վերջի 4 օրվա պատերազմի ժամանակ մենք հասկացանք, որ այս սարքը շատ կարևոր է, որ Ղարաբաղ ունենա, որտեվ սարքի միջոցով մենք կարողանում ենք ավելի արդիական ձևերով բուժել վերքերը և ապահովել վերքի շուտ փակումը այս կամային եղանակներով։ Ուրախությամբ պետք է նշենք, որ Լեռնային Ղարաբաղում մենք ունենք գործընկերներ, ովքեր բավականաչափ տեղյակ են այդ մեքենաներից և հեռաուսուցման միջոցով և այսօր առկա ուսուցման միջոցով բժիշկի աղջանակ փորձի ինչ-որ դեմոնստրացիա անել, և ուսով ենք, որ դա իր նպատակին կծառայի։